15 թվին ում են ջարդել, խեղճերին, չէ՞։ Հələ էլ այլ խեղճերն են նստի։ Ու ասում է, չի ելել, թքել եմ նրա վրա։ Ոնց չի ելել։ Ոնց մի քանի տարի հետո ասենք, այս 5000 հոգին մահացել է։ Կարանք ասենք, չի ելել էս։ Գոնե հեռուստացույցով ասե ոչ ինչ այն ցեղասպանություն, ով է կասկածի տակ են դնում։ Այդ ամերիկացին գիտե ցեղասպանությունը կա։ Մեր Հայաստանի ծնված մարդը չգիտի, որ ելել է։ Էրնակ մեռած չլի, էրնակ սուտլի, ափսոս իմ ազգ, որ ելել է ուրանում են։ Ես դա կասեմ։ Ափսոս մեր ազգ, որ էրնակ չէր ելել, չէր ելել այդ բանը, սուտ էր ելել, մեր այդ միլիոն ու կեսը սաղ էին ելել, հիմի կարող է 10 միլիոն էին ելել, 20 միլիոն էին ելել, մահացածներ չկան։ Նույնն է, ասում եմ, բերան լինեք, ասում են, ես չեմ ասել 7000 մարդ է զոհվել, 4 եմ ասել, մարդիկ ուզում են 7-ն ըլի, ասում է վարչապետն ասում, այ մարդ, մտամ ուզեինք այդ 4-ն ըլի, ով ուզեր, ոչ մինն էլ չուզեր, ափսոս։ Եթե սա հետ ելել ես, պետք չէր տանել կտորիլը, ընդ գերեն ունել, ասում են, ուրշի հողը տերորիստնի են։ Բա որ ուրշի հողը ժողովրդին աղա կարիր տարար միակոսին հանձնվիր, հիմի տերորիստ դառան այդ մարդիկը։ Գոնե տանել չէիք այդ երեխանց։ Ափսոս էլ ամ։ Հետո, ինչի՞ մը ասեի 4000-ը։ Կարող այդ 4000-ից մի 16000 երեխա էր ծնվել։ Տարան կտորեցին, հաշվե ոչ թե 4 ամահացել են, ու ասում ուզում եք 7 լինի, չէ։ Կարող այդ բնակից մեկ աս տղերքը մի 16000 երեխային ունեցել են։ Դու կարաս ումից մարդ ա մահացել, նրան ասես չսքանք։ Գիտես ով ա հարգում, ով որ էս տուժը տեսել ա։ Էս։ Իրանք չեն տեսել, կամ էլ իրանց ոտները չտան։ Իրանց մար էլա չելացա։ Ասեմ, կարող ա, օրինակ, լավ բան չի, կարող ա լավ դրիչ չի։ Ասում են, մարդը, որ մի հատ հավը ավտոյի տակն ընկնա, մեղք գալիս ա, ասում ա, տակն ընկավ հավը։ Հիմի այս ժողովուրդն էլ բերին ամեքին մի քանի մանեթ տվին զոհվածներին, սուսարին սա խելոք ոնց որ ոչինչ էլ չի ելել։ Ամեկը 5 հատ ավտո են առել, ման են գալի, կասես են մահացած երեխեն սկի ոնց ելել ա, ոնց չէ։ Սաղի լիզուն էլ փակեցին, հիմի էլ Չէ, սա չեն կարող փակեն, է։ Մինն էլ կարող ա, հասկացողը չի փակում, նամուսը, հասկացողը, մարդ ա, նրանց փողն էլ չի վիուն, երխները ոտ ասե, ոնց ձեր փողն եմ ուզում, իմ երեխին ետ բերեք, էդ էլ կա։ Էն էլ լավ երեխեք մահացել են, դե բոլորն էլ լավն են, իրեք հատ էն էլ տղա մահացել են այս գյուղը, այս քառօրյա պատերազմում, մի 3-4 հոգի էլ վիրավորվել են, բան։ Օրինակ, ես ափսոսում եմ, այն ձևի երեխեքը այս ձևի պետության համար կռվեցին։ Բա պետություն, պետություն, ղեկավարությունն էլի։ Բա խո ես չեմ։